Արցախը կա ու կլինի հայ օրժանը։ Այս գաղափարով շարժվեցին մեր քաջարծիվ տղաները եւ հանուն մայր հողի, հանուն խաղաղության, հանուն իրենց հերոս ընկերների եւ հարազատների անգամ կյանքը չխնայեցին։ Հայրենիքը պաշտպանելիս քաջի մահով ընկավ հատուկ ջոկատի մարտիկ, ավակ սերժանտ մնացական Մարտինի Հարությունյանը։ Ծնվել է 1995 թվականի ագոստոսի 19-ին Հայաստանի Հանրապետության Մասիսի շրջանի Ղուկասավան գյուղում։ Մնացականը դեռ փոքր էր, երբ ընտանիքը տեղափոխվեց Արցախի Հանրապետության Քաշաթաղի շրջանի Սարատակ գյուղ, որտեղ սովորել է մինչև 8-րդ դասարանը։ Ավարտելուց հետո ընդունվել է Ագրարային համալսարանի Ինքից քոլեջի գյուղատնտեսության բաժինը։ 2013 թվականին զորակոչվել է պաշտպանության բանակ և պարտադիր զինվորական ծառայության անցել 7-րդ պաշտպանական շրջանում՝ Եղնիկներում։ 2020 թվականի 44-օրյա պատերազմում նրանց ջոկատը մասնակցում է Վարանդայում և Մուշ կոչվող տեղանքում, այնուհետև Հադրութի հատվածում ընթացող մարտերին։ Հոկտեմբերի 10-ին Հադրութ քաղաքի Մատուիցներում մնացական Հարությունյանը ձախ թիակից և գլխից ստացել է հերազանային ծանր վիրավորում, բժիշկներին չի հաջողվել փրկել քաջ մարտիկի կյանքը։ Հոկտեմբերի 11-ին մնացական Հարությունյանը մահանում է հիվանդանոցում, այդպես էլ դուրս չգալով կոմայից։ Ուղարկավորվել է հոկտեմբերի 13-ին իր ծննդավայրում, Մասիսի շրջանի Ղուկասավան գյուղի գերեզմանատանը։ Ծառայության տարիներին մնացականը աչքի էր ընկնում առաջադիմությամբ և արժանանում կրծքանշանների ու շնորհակալագրերի։ Առաջնագծում մարտական հերթապահություն էր իրականացնում, տիրապետում էր գրեթե բոլոր զինատեսակներին։ Ընդգրկվելով հատուկ նշանակության ջոկատում, նա արդեն կոպված մարտիկ էր։ Մնացական Հարությունյանին ճանաչել եմ Բերձորից, քաղաքացիական կյանքով, եղել է շատ բարեկիրթ անձնավորություն, ընտանիքին նվիրված, ծնողներին լսող, պայելում էր իր հարևանների հարգանքը, վստահությունը, միշտ իրեն ցուցաբերել է դրական կողմերով։ ՊԲ շարքերում ծառայում էր որպես բարեխիշտ ծառայող, վայելում էր համաճարակիցների հարգանքն ու վստահությունը, կատարում էր հրամանատարների հրամանները ճիշտ եւ ժամանակին, մարտական բոլոր պարապմունքներում լինում էր ակտիվ, միշտ օգնում էր իր ծառայակից ընկերներին։ Մանկուց շատ ջիր երեխա եղել, մամայինք շատ են սիրել, դե ամենափոքրն էլ ընտանիքի, միշտ մեծավարի եմ մտածել, ինքը միշտ համարձակահել է, ամեն ինչի մեջ ռիսկային է վարվել, ամեն մի գործողությունը, դասերին, մեծի հետ մեծա խոսած է, փոքրի հետ փոքրա խոսած է, բնություն շատ էր սիրում, որս շատ էր սիրում։ Ինքը շատ ուրախ, աշխատասեր, չգիտեմ, հասնող մարդեր, երբ որ ինչ-որ մեկը խնդիր էր ունենում կամ ինչ-որ օգնության կարիք էր ունենում, առաջինը ինձ մնում էր արձագանքում, ինքը շատ տարբերվող մարդ էր, ես իրանից շատ բան եմ սովորել, միշտ ուրախ, միշտ իմ կողքին։ Օժտված էր բոլոր դրական կողմերով, բարեխիշտ ծառայող էր, նվիրված և ծառայակից ընկերներին, և հրամանատարներին, և ընդհանրապես իր ընտանիքին։ Հանձնարարությունները բոլորը կատարում էր ճիշտ և ժամանակին, իր ազգին տիրապետում էր լավ, կասեի գերազանց, հմտորեն էր օգտագործում, զինվորը պիտի լիներ խիզախ, ծառայակից ընկերներին հարգող, նվիրվող, ինչպիսին մնացականներ, կոկված, ուժեղ, ինքը իսկական հայ զինվոր էր։ Ընդհանուր ծառայության ժամանակ միշտ լավով էր դրսևորում, միշտ ձգտում էր, որ լավագույնը լիներ ու օրինակ լիներ իր ընկերների համար, կլիներ թե մարտական պատրաստության պարապմունքների ժամանակ, թե ֆիզիկական պատրաստության պարապմունքների ժամանակ, միշտ իրան հենց ուժեղ կերպարա ինքը եղել, միշտ լավով ենք իրան տեսել ու շատ չափից շատ աշխատասեր, պարտաճանաչ։ Մնացականը ընդունվել էր նախկին գյուղատեսական քոլեջը, այսպես ասած, բայց արդեն Ագրարային համալսարանի Ստեփանակերտի մասնաճյուղի միջի մասնագիտական կրթական ծրագրերի գյուղատեսություն բաժինը։ Ոնց որ այսօրվա պես հիշում եմ իրեն այն ակտիվությունը, իրեն խելոքությունը, իրեն հայրենասիրությունը, կարծես այս ուսանողների մեջ ինքը տարբերվում էր և ձգտում էր որպես մասնագետ, իր մասնագետ դառնալ, և էլ իրեն հայրենասիրությամբ, իրեն կազմակերպչական ջիղով, իրեն շարժ ու ձևով միջի մասնագիտական ավարտելուց հետո
ինքը ընդունել ագրարային համալսարանը, Ստեփանակերտի մասնաճյուղ, ոչ թե իրեն մասնագիտությամբ, այլ երկրորդ մասնագիտությամբ, էկոնոմիկան ընդունվել։ Միանգամից այս պատահելուց ասում եմ, բա ինչի կոնկրետ գյուղատեսական բանով անասնաբուժական, ամա պարոն Սարգսյան, գիտեք ասում է, ես էլ ուրիշ մասնագիտությամբ, թող ես մեկն է ձեռք բերեմ։ Երբ որ քոլեջի միջին մասնագիտականի առաջարկով մտնում էինք, կար 90-ական թվականների զոհվածների նկարները։ Ես միշտ որպես դաստիարակչական տղաներին ասում եմ, տեսնում եք, ասում ես քոլեջում սովորել են, հաղթանակ են կերտել, հաղթանակի համար են զոհվել։ Ու երբ որ օրինակ կար ուսանողել, որ գնահատականը լավ չէր ուսման մեջ, ու հեռաց մը ինչ որ հարցերն են բան, միշտ ասում էի, չի որ այս տղաներն էլ են եղել այդ վատ սովորող ուսանողներից, բայց այսօր իրենց կյանքն են նվիրաբերել մեր Արցախի համար։ Երբ որ մարդուն տեսնում ես իր էությունով, իր ըմբռնվածությունով, իր մարդտեսակով ու իհարկե ծառայության տեսակետից, միանգամից առաջին հայացքից տպավորություն է ստեղծում ինքը որպես մարդ, ինչ ձևի մարդ է։ Շատ լավ ընկեր էր, շատ լավ ընտանիքի հայր էր, ընդհանրապես իր հետ շփվելու ընթացքում միայն լավն ես տեսել։ Երբ մեր ժամկետային ծառայությունը վերջացրեցինք, իմ տեղափոխության ժամանակ տեղափոխվեցի մի այլ տեղ ծառայության համար, ընդեղ հանդիպեցի իրան, շփվում էինք, ընտանիքները ճանաչում էինք իրար, դեմոտիկություն էինք անում։ Շատ շուտ հարմարվեց ծառայությանը։ Եկել է մեր զորամաս ծառայության, առաջի օրվանից իրան շատ լավ դրսևորել, իր շարժ ու ձևով, իր կեցվածքով, իր պարտաճանաչությամբ միշտ լավ օրինակ ա եղել, թե նոր եկողների համար, թե ընդհանուր մեր ծառայակից ընկերների համար։ Իրանից ամենատպավորված բանը, որ իմ մոտ եղել է, դա իր ժպիտն է, որ միշտ ցանկացած իրադրությունում իրանից անպակաս էր, միշտ այն ամենադժվար, ամենացավոտ պահին միշտ իր ժպիտը դեմքին էր։ Ուսումնական շրջանը ասնելուս ամենաառաջին դե ուսումնական է սա ընդհանուր։ Հանձնարարություն էին տվել ուսումնականից ներքև խարամախորշ փորելու համար։ Ուս գնացինք փորելու, գյուղի մեծացած տղա էր, հավեսով քանդում էր, հավեսով, հետ այնպես էր աշխատում, որ ուզես չուզես դու էլ ես հավեսին դնում, սկսում ենք հետ աշխատել։ Մենակ մերն էր պատրաստ, ամենաշուտն ենք արել, ու ինքան շուտ արել, որ հաճի հավատալու չէ, դե ում շնոքն է, մնացականի շնոքը, հոգն էլ չուներ։ Միասին ծառայության ժամանակ ինքը միշտ իրան լավ դրսևորել ամեն առումով, փորձել է միշտ իրան դրական դրսևորի, թե ծառայության մեջ, թե մեզ ցանկով։ Ֆիզիկապես շատ լավ պատրաստված էր ինքը, անգամ կասեին, որ ամենալավ պատրաստվածներից մեկը ինքն էր։ Ինքը իր զենքն էլ շատ լավ տիրապետում էր, ամեն առումով փորձում էր միշտ լավը լինել ինքը։ Ամեն ինչում դեպի լավը խառնում էր, միջոցառումների կազմակերպման մեջ, կամ ինչ հանձնարարություն, եթե օրինակ մի հատ հանձնարարություն պիտի իրենց լսարանին հանձնել, իրենց խմբին հանձնել, հանձնարարել, ապա առաջինը ինքն էր այդքան իրեն մեջ եփում ու մատուցում, կազմակերպում, այդ կազմակերպչական ջիղուն էր, հարգանք ուներ, կարևոր հարգանք ուներ։ Եվ փաստորեն գիտեք, երեխաներ էին էլի, դպրոցից իներո դասանից դուրս եկած, եկած սովորում են, մեկը իրեն ամեն իրեն չարությունով, բայց ինքը կարողանում է զսպել այդ չարությունը։ Եթե ինչ որ մտնում էր լսարան, այն հարգանքներ մատուցում են, զգաստությունը էլի, որ կար, ինքը զգում էր, որ ապագայս ով է էլի ինքը։ Իրեն համեստության հետ միասին կազմակերպչական ջիղը, իրեն են մարդամոտ լինելը, ընկերների մեջ հարգանքը, այ էտ է, որ իմ մեջ տպավորություն է թողել, դե ես շնորհակալ եմ իրեն ծնողներից, որ այդպիսի զավակ են ունեցել։ 44-օրյա պատերազմի հենց առաջին օրից նրանց ջոկատը թեժ կետերում էր։ Մարտերը վարել սահմանի տարբեր հատվածներում, Հադրութի հատվածում մղվող մարտերը ճակատագրական դարձան մնացական Հարությունյանի համար։ Հոկտեմբերի 10-ին նրանց ջոկատը թիրախավորվեց Թշնամու կողմից, որտեղ մնացական Հարությունյանը ստանում է հրազենային ծանր վիրավորում։ Նրա հետ վիրավորվում է նաև ծառայեկից ընկեր
Գառնիկը։ Ծառայակիցները նրանց տեղափոխել են Կարմիր շուկա, այնուհետև հոսպիտալ, որից հետո Ստեփանակերտի հանրապետական հիվանդանոց։2020 թվականին պատերազմը սկսելու պես միանգամից մասնակցել է մարտական գործողություններին, եղել է տարբեր հատվածներում։ Կրվից առաջ կարճ ժամանակահատվածում ես ծանոթացա Մնայի հետ, ընկերասիրության միջոցով այդպես մոտիկություն ձեռք բերեցինք։ Կրիվը, որ սկսեց, խումբով միասին էինք, ինչ գործողություն պիտի լիներ, միասին էինք։ Կհիշեմ այդպես դրվագ, կրվի ժամանակ հակառակորդի բեմպեն մերոնք հարվածում են, խփում են, մյուս բեմպեի անձնակազմը իշնում է, փախնում է, մնան ասում է, վերեք գնանք վերցնենք, ասում են, չէ էլի, սպասի մինչև առաջ կգնանք, հարցակում կանենք նոր, միշտ խիզախ է եղել, դաժե հակառակորդի զենքերը վերցնում էր, որ ծանր էր, ասում ենք մի տար, հեռու են գնալու, մեր գործողությունը այնպիսին է եղել, որ չենք կարա էլի հետները ստանենք, բայց ինքը շատ գրգռված ուզում էր ամեն ինչ նենց աներ, որ շատ լավ լիներ իր համար։ Տարբեր ուղություններ ենք եղել իր հետ կոնկրետ գործողությանը, մարտական գործողությունների չեմ մասնակցել, բայց լսել եմ, որ ոնց որ միշտ ինքը ձգտում էր լավին, ձգտում էր լավը լիներ, ձգտում էր լավը աներ, նույն ձև գիտեմ, որ վերջի խնդրի ժամանակ ինքը էլի առաջիններից մեկն է եղել, որ ասել է, ես էթում եմ այդ ինչ հատվածը, ուրախ էր, միշտ կարմեր բոլորիս տրամադրությունը բարձր պահեր ու ոգեշնչվում էինք իրա տեսակով։ Պատերազմի ժամանակ փորձել եմ միշտ ամեն ինչ խնդրի ստանանք, փորձել եմ միշտ ինքը դրա մեջ ներգրավված լինի, ու հենց այդ օրներ, որ մենք պետք է խնդրի ստանայինք, ինքը առաջիններից էր, որ ասել է, ես էլ եմ ուզում այդ խնդրին մասնակցեմ, այդ գործողությանը ես էլ եմ ուզում գամ, ներկա լինեմ։ Մի քանի հոգով պետք է խնդիր կատարեինք Հադրութի մոտակայքում։ Միշտ էլ փորձում էր առաջինն էր, առաջինը հասներ, ինչ որ ինքը ինչ-որ բան իմանար այդ գործողության հետ կապված, կարենար ինչ-որ մի լավ բան աներ։ Երբ որ առաջանալուց հանդիպում ենք հակառակորդի ուժերին, այդ ժամանակ հրաձգություն է սկսվում, միջև իրավիրավորվելը ինքը լավ կարեցել է ամեն ինչ անի, ուղղակի ու միջև հոսպիտալ գալնել ես էլ եմ իրա հետ եղել, ես մտածել եմ, որ ինքը լավ է լինելու։ Շատ հայրենասեր է եղել։ Պատերազմի ընթացքում իրան, որ հանդիպեցին, ասաց, այդ վաղ ես իմանում իսկական ընկերդ, իսկական մոտիկ մարդտով է, իսկական ընկերդ կաղա, ատե կողը չլեր, բայց մարդական ընկերդ կողը տա եղել։ Շատ ոգեշնչված էր, ամեն ինչի մեջ դուխով էր։ 20 թվականին մենք սկսել ենք մեր տան վերանորոգումը միասին, փորձում ենք ինչ-որ բոլոր պայմանների հասնել տունը։ Վերջին շրջանում ես գումե, որ ինքը իրեն նման չէր, շատ մտամոլոր, շատ տխուր։ Ես հարցրեցի ինչ-որ բանը պատահել, ինքը ասաց, որ դուս պատերազմի շատ վատ բան է։ Ինքը ժամը 7-ին առավոտյան զանգեց, հա, սեպտեմբերի 27-ին, ու ասաց, որ տագնապով մեզ սպոստեր են հանում։ Մտածեցի նորմալ է, որովհետև հերթական անգամն էր ոնց էր, որ պոստեր են հանում։ Այդ ժամանակ հենց Բերձորի տագնապային ազդանշաններ միացավ, ու ես իմացա, որ մենակ մնա ինչ է, լիքը կամավորներ, լիքը մոտիկ մարդիկ իրանք էին վարչացել, ես արդեն անհանգստացա։ Զանգում էր շատ քիչ տարբեր համաներով, ես չէի էլ հարցրում, թե ինքը որտեղ ազուտ ամուտյան համար։ Ես Ալավոցյան, հա 11-ի առավոտյան ժամը 7-ին իմացա իր քույրը հայտնեց, որ վիրավոր է մնալ։ Ես որ
քաղաքից հեռացա, ես մտածում եմ, որ իրան թողել են այդտեղ, Դավիթի հետ գնում եմ ու անհանգիստ է, որտեղ ոնց որ ինչ-որ մի կես ես, ոնց որ թողած լիներ Վերձորում, որովհետև ինքի մեջ էր։ Մնացականի վիճակը ծանր էր, վնասվածքներ ուներ ձախ թիակի և գլխի հատվածում, և երկար պայքարից հետո բժիշկներին այդպես էլ չի հաջողվում փրկել խիզախ հայորդու կյանքը։ Մնացական Հարությունյանի հարազատները դիակը տեղափոխում են նրա ծննդավայր և հոկտեմբերի 13-ին հուղարկավորում Մասիսի շրջանի Ղուկասավան գյուղի գերեզմանը տանը։ Մարտին և Արփիկ Հարությունյանների ընտանիքը բազմազավակ է, նրանք ունեին 5 երեխա, 3 քույր և 2 եղբայր։ Մնացական ընտանիքի կրտսեր զավակն էր, ավակ քույրերը Անուշը, Աննան և Օֆելյան ունեն ևս 1 եղբայր՝ Ալեքսանը, ով այժմ հատուկ ջոկատային է, շարունակում է եղբոր կիսատ թողած գործը։ Մնացականին և Ալեքսանին հայրապետ Պապիկն է անվանակոչել, հայրենական պատերազմում անհայտ կորած եղբայրների անուններով։ Մնացական Հարությունյանը ամուսնացած էր, ունի որդի։ Դավիթը 1 տարեկան, 5 ամսական էր, երբ զոհվեց հայրը։ Մնացականի կինը Լուսինեն այժմ ապրում է Հայաստանի Հանրապետության Աբովյան քաղաքում, միայնակ մեծացնելով Մինուճար որդուն, իր միակ սփոփանքը։ 19 թվականին ծնվեց մեր առաջնեկը Դավիթը։ Դավիթն ա հիմա մեր արդեն իմ կյանքի իմաստը, որովհետև Դավիթը, չգիտեմ, մնում շատ էր սիրում իրեն, նախ նա շատ նման է համնային արտաքինով բնավորությամբ։ Ես լինում եմ ժամանակ, երբ որ իմ կարոտը ես Դավիթից եմ ուտում։ Աղբեր կորցնելը շատ թանկ բան է, դի չեմ կարա ես բացատրեմ ոչ բառերով, ոչ նկարագրելով։ Մեր ժողովրդին մաղթում եմ միասնականություն, միասնական լինենք, որովհետև եթե բռունցք դառնանք, դրանով կարող ենք մենք ամեն ինչը հասնենք։ Խոր իմաստություն մեր իշխանավորներին, իշխանությանը և մեր ժողովրդին էլ համբերություն։ Ես ընդհանրապես պատկերացնում եմ, որ լույս կա, դեպի այդ լույսը պիտի գնանք ու մի օր պետք է մենք նորից հաղթանակներ տոնենք, հաղթանակի կերտման քարը դնի։ Ցավալի է, որ մնացականը զոհվել է, բայց իրեն այդ զոհվելով մեզ պատվիրան է թողել և մեր ուսանողների մեջ, և նմանապես մեր ազգին, որ կան այսպիսի մարդիկ, այսպիսի երիտասարդներ։ Իրոք ցավալի է, ցավալի է, որ այս 44 օրյա պատերազմը իրեն ու իրեն նման շատ զոհեր ունեցանք, մեր ազգի սերուցքներ, մեր ապագայի գիտնականներն էին, Արցախի Հանրապետության կերտողներն էին։ Ցավալի է, համբերություն եմ ցանկանում իրեն հարազատներին, իրեն ճանաչողներին, ու նմանապես ես այսօր ցավ եմ ապրում, որ խոսում եմ նման երիտասարդի մասին։ Թող հաղություն լինի, այլևս պատերազմներ չունենան, և այսօր էլ փառք իրեն ու իրեն նմաններին։ Մարտական դիրքերում աչալուրջ մարդ ա եղել, շատ ամենաթանկը տվել ա մեր հայրենիքի համար։ Իրան մենք միշտ էլ հիշում ենք ու միշտ պարտավոր ենք հիշենք, որովհետև ինքը եղել է և քաղաքացիական, որպես զնգեր, և որպես ծառայակից, և որպես զինվոր։ Թեկուզ այս դժվարությունները հաշվի առնելով, ամեն ինչ հաշվի առնելով, պետք է ուժեղ լինենք ու կարողանանք իր գործը շարունակենք։ Իմ հիշողության մեջ մնացել է որպես ուժեղ տղամարդ, որը ամեն գնով պայքարում էր իր ընտանիքի, իր երկրի, իր ու իրա նման լիքը տղաների արյում շաղաղված հողը ամեն գնով պարտավոր ենք պահենք ու ոչ մի անգամ իրանց գործը կիսատ չպտի թողենք, անկախ թե, չգիտեմ, քաղաքական, թե ցանկացած իրավիճակի։ Մենք մեր գործը մինչև վերջ պտի անենք, ամեն գնով։ Մնացականի հարազատ գյուղում Ղուկասավանում խաչքար հուշաքար է կանգնեցված համագյուղացի 6 զոհված տղաների հիշատակին, որտեղ փորագրված է նաև մնացականի անունը։ Ղուկասավանի միջնակարգ դպրոցի Փարքի անկյան հուշատախտակին մնացականի լուսանկարն է՝ ի հիշատակ և խոնարհում։
Հակառակորդի սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության և խիզախության համար Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի թիվ 29-130 զորամասի զինծառայող ավագ սերժանտ Մնացական Մարտինի Հարությունյանը հետմահու պարգևատրվել է արիության համար և մարտական ծառայություն մեդալներով։ Արցախը պաշտպանելիս հերոսի մահով ընկան հայոց հերոսամարտիկները։ Ընկան մնացականը և նրա ընկերները։ Մենք պարտք ունենք կատարելու այդ տղաների առաջ, որպեսզի մակարումների միջոցով անցած զրկանքներ կրած հայի ուժն ու ոգին կրկին վերհառնեն, ապրեն, արարեն հետ բերելով կորցրածը։ Փառք ու պատիվ հայրենիքի համար անմահացած հայոց հզոր տղաներին։ Խոնարհվում ենք։